Բարի ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Նույնատապանի մամուլի սրահում պատրաստվում ենք քննարկել հուլիսի 17-ին Երևանում տեղ ունեցած դեպքերը, ոստիկանների և քաղաքացիների գործողություններին փորձենք տալ իրավական գնահատական, հրավիրել ենք Նինա Կարապետյանցին, Հելսինկյան ասոցիացիայի նախագահ, և քիչ անց մեզ կմոտենա նաև նույն ընկերության փաստաբան Արա Արագյուզյանը, որը ընդ որում ունի 3 պաշտպան այս պահի դրության, պաշտպանյաներ ունի, և այդ գործերով է, որ մի փոքր ուշանում է։ Տիկին Կարապետյանց, ինչպես է գնահատում այս դեպքերը։ Եղավ ակցիա, սովորական ակցիա, և ոստիկանությունը միջամտեց, մարդիկ խառնվեցին, բայց ինչու այդքան ուժ բռնություն, կադրերը, որ նայում ենք կամ այդ մարդկանց նկարները տեսնում ենք համացանցում, իրոք մտահոգի չէ։ Ես ինքս բազմաթիվ հարցեր ունեմ, որովհետև իշխանության տարբեր ճյուղերին, որովհետև շատ հարցեր կան, որոնց պատասխանը ես չեմ գտել իրենց ինտերվյուներից, հարցազրույցներից, հա, մեկնաբանություններից, պաշտոնական տեսակետներից։ Ես ուզում հասկանամ, օրինակ, ոնց էր կոչվում, բնապահպանության նախարար, շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը հարցազրույց էր տվել ու ասել էր, որ փորձագիտական գնահատականով Հայաստանում ամեն տարի 0.5-ից 1 միլիոն քառակուսիմետր ամենական փայտը հատվում։ Ուզում հասկանամ, այս նոր է մնացել։ Այս մինչև փողոցները չփակեցին այդ փայտահատները, հա, մինչև ակցիաներ չեղան, սրա մասին ինչու չկա քրեական գործը, հիմա ես կարդամ դալշը։ Հաջորդ հատվածում բացատրում է, որ տեսեք, քրեական գործեր են հարուցվել փայտահատների և անտառապահների նկատմամբ։ Ու հետո դրանից հետո խոսում են, որ սա կազմակերպված է, սա մաչուլինի մաֆիայա, փայտի հակման անօրինական հատելու մաֆիայա, որ այստեղ շատ մեծ գումարներ են պտտվել, որ սա ըստ նախարարի 40 միլիոն դոլարի շրջանառության, անօրինական շրջանառության մասին է խոսքը։ Հիմա հարց, այդ միտինգից հետո հաջորդ օրը իմացա, որ 40 միլիոն ապօրինի շրջանառություն, բայց ինչու կարող է կարելի նախապես կանխել այս ամենը։ Ես վստահ եմ, որ գիտեք ինչի այս աղմուկը բարձրացել, որովհետև իրականում ամեն անգամ պատժվել են այն, ասում ենք, տրելոչնիկը, հասկանու՞մ եք, այն մարդիկ, ովքեր պրոստը փայտը կտրել են, տեխնիկական անձնակազմը, մեկ էլ նրանք, ովքեր որ ասում հազարներով ցինում խնդրում, բայց այն թրջված ժողովուրդ է, այն որ կորած, այն որ տերովին տերն է տարի, անտերին գելը, էլի նորից նույն պատմությունն է։ Բա գիտեիք 40 միլիոն դոլարի շրջանառություն կա, բա գիտեիք համարյա մի միլիոն ապօրինի խորարար մետր փայտա կտրվում, բա դատախազությունը ուր էր, բա համապատասխան մարզպետները մի տարի իշխանությունը փոխվել է, լավ, այն հանցագործ ռեժիմից հոգնել ենք արդեն, այն հույս չունենք, իրանց անենց են թավշում, անենց են պահում, պահպանում, ոչ մեկին պատասխանության չեն ենթարկում, այդ արդեն հասկացան, լավ, այս նոր իշխանությունները ինչ-որ բան ձեռնարկել են այս 40 միլիոն ապօրինի շրջանառությունը կանխելու համար, թող չասեն, որ օրենք են ընդունել, օրենք ընդունելուց համար պիտի նախապես արդեն կանխվել այլ կերպ, նրանք, ովքեր որ կազմակերպիչներն են եղել, ովքեր որ այդ մաֆիան հովանավորել են, ովքեր որ իրավապահ մարմինների աչքերն են փակել, այդ փետրը, որ կտրել են, դա օդով չէ տարել, դա մեքենաներով են տեղափոխել, դա գային է տեղակ եղել, ոստիկանությունն է տեղակ եղել, տարածքային ԱԱԾ-ն է տեղակ եղել, բայց օպերատիվ հետախուզական միջոցառում է, բա միջև հիմա չէ կարը, ժողովուրդ, հիմա նոր ԱԱԾ-ի ղեկավարը գնում է իջևան, որ ասի, մենք տեղեկություն ունենք, որ սա կազմակերպված է եղել սրան նրա կողմից, մենք դից լուրջ տեղեկություն, բայց մի տարի չի կան, ժողովուրդ, բա կազմակերպեք, բա հիմա նոր հետին թվով դեպքերի, առհասարակ այս կատարվածից հետո արձագանքելը ամենավատ բանն է։ Քոչարանի կալանքից հետո որոշեցի, որ դատական համակարգը լավը չի, փողոցը փակելուց հետո պարզվեց, որ 40 միլիոն ապօրինի շրջանառություն են ունեցել, մենք անընդհատ ինչ-որ մի բանի հետևից ենք գնում, հասկանու՞մ եք, մեր իշխանությունները մի քայլ առաջ չեն անում։ Ես շատ լավ հասկանում եմ, որ մենք այսօր Հայաստանում չունենք ոլորտ, որը որ խնդիրներ չունի, շատ մեղմ ասած խնդիրներ չունի, որտեղ հանցագործությունների մեջ թաղված չի, ու այն մարմինները, որոնք որ պիտի բացահայտեին այդ հանցագործությունները, կարգի հրավիրեն, այդ բոլոր մարմինները պարզվում է, որ հենց այդ հանցագործության մասն են կազմել։ Որտեղ ես չեմ կարող հավատալ, որ ոստիկանություն, ովքեր եղել է տարածքային, ռեգիոնալի ոստիկանություն, տեղակ չի եղել, ԱԱԾ-ն տեղակ չի եղել, մասպետը տեղակ չի եղել, չի լինում այդպես փողի շրջանառություն առանց իրանց տեղեկացված լինելու, իսկ 40 միլիոն դոլարը տարեկան կտրվածքով հուշումը, որ նաև մասնակից լինելու հնարավորություն կա։ Այս առաջի հարցը, հաջորդ հարցը, ես չեմ հասկանում ինչա կատարվում մեր ոստիկանության հետ։ Այսօր առավոտյան միայն հնարություն ունեցան նայելու ոստիկանները, բան տրավմա ստացած ոստիկանները, որ հիվանդանոցում պառկած էին, նրանց մեծ մասը տրավմա ստացել գլխի հատվածում, հա, այս վերևի մահակներ։ Մեզ ու հասկանամ,
դու գնում ես ցույց ցրելու ժորջան, հա, կամ կարգի հրավելու, կամ հասարակական կարգ պահպանելու, հա, դուք տեսնում եք, որ կան մարդիկ, ովքեր վրթոված են, ու հասկանում եք, որ հնարավոր է, որ լինի կոնֆլիկտ։ Լավ, ինչքան է կարելի տանել ոստիկանին մատաղ անել։ Ինչի ոստիկանը չի ունեցել սաղավարտ, ես չեմ հասկանում միջև հիմա, ինչ է նշանակում անպատրաստ ոստիկանին ամեն անգամ տանել, այն որ ասում են փամփուշտի բերան, դա չի կարելի։ Մեր ոստիկանը իսկապես դառնա ամենաանպաշտպան կատեգորիաներից մեկը այս կտրվածքով, հա, զուտ ֆիզիկապես պաշտպանության տեսակետով։ Այն մնացած հարցերը դե առանձին կարելի է քննարկել։ Բացարձակ անթույլատրելի է։ Ոստիկանապետն է գնում շատ հպարտ գեներալսկի sense ձենով, ասում է շատ շնորհակալ են, ի՞նչ է շնորհակալ։ Շնորհակալ ասել էլ ծեծ են կերել հերթական անգամ, բայց ինչի համար են քեզ գեներալի կոչում տվել, որ քո ոստիկանը ոչ մի սաղավարտ ունի, ոչ մի շիտ ունի, ոչ պաշտպանվելու հնարավորություն ունի։ Լավ, ինչքան կարելի է այս թեմայի հետ շուրջ բան խոսել։ Հաջորդ հարցը օրինականության հետ կապված ոստիկանության գործողությունների։ Գործընկերս կմոտենա առանձին կոնկրետ գործերով կխոսի։ Երբ ես նայում էի տեսանյութերը, խոսում էին բնակիչները, հա, տեղի բնակիչները, ու ասեցին, որ եկել են անկողնուց, հանել են մայկա տրուսիկով, տարել են։ Ման, ես ճիշտ ասած մտածում եմ, քիչ չափազանցնում է, էլի, ասեցի, դժվար էլի սենց վիճակ լինի։ Հետո վերադառնում է գործընկերս 6-րդ վարչությունից, ասում է, գիտես ինչ էր, առանց իմանալու թե տեսանյութը արդեն հրապարակված կա, ասում է, գիտես ինչ կար, ասում է, մարդ կար, ասում է, սենց տրուսիկով է նստած, ասում է, սենց շորտանման տրուսիկներում դեռ մայկում նստած էր, ձեռնեն էլ բան, շղթայված։ Էդ ինչ հանցագործ եք բռնել, որ հնարավոր չի եղել թույլ տալ մարդուն շոր հակնել վեր։ Բայց տանից են բերել թե փախուստի պահին։ Քնած տեղից, ըստ կոնկրետ այդ մարդու իրավունքներով շարով չեն զբաղվում պաշտպանությամբ, բայց ակնհայտ է եղել, որ մարդը քնած տեղից։ Մարի ջան, ասում եմ, տրուսիկով ո՞վ փողոցում ելնում, փախուստի պահին ո՞վ տրուսիկով փախնում։ Մա դից ասեք, ես տենց հարցակոր չգիտեմ, էլ հիմա հետարքիր թեմա է։ Այդ ընդհանրում որ տենց ինչ-որ բաներ կփորձեն անել անպայման, կասեմ, որ փորձելա փախնի։ Մի տեսանյութ կա, որը ես չգիտեմ, էլ իրոք մտածելու տեղ է տալի։ Մտել են ընտանիք, որտեղ եղել է նաև հաշմանդամություն, առաջին խմբի հաշմանդամություն ունեցող տղա, 21 տարեկան, որը անկողնում գանված է, ու այն ասում է բեզրազբոր, ով պատահել է ձեռները բանային, նավիշտիկ են գցել ու փորձել են տանել, այսինքն այն որ ասում է օպերատիվ տեղեկություններ են ունեցել, օպերատիվ տեղեկություններով գնացել, ոչ մի բան չես ունեցել, ապաշտերը մտել են առաջի պատահած տները, ամենակտիվ մարդկանց, հա, ովքեր մի գուցե եւ ինչ որ ակտիվ են գյուղում ուղակի, մտել են ու բեզրազբոր, ով պատահել է կանդալ են գցել։ Բա որ օպերատիվ տեղեկությունն են, բա չի գիտեք որ այդ տանը մարդ կա, որ հաշմանդանում, այդ մարդը միտինգի չեր կարա լինել, էլի, ապրիորի չեր կարա լինել։ Այսինքն այս վերաբերմունքը ցույց է տալի, որ մեր ոստիկանությունը ցավոք սրտի չի փոխվել։ Ու հիմա ասեմ, ինչի չի փոխվել։ Ու չեմ հոգնելու, ասեմ, նույն բանը, ինչի չի փոխվում մեր իրավապահ համակարգը եւ այդ դատական համակարգը եւ այդ արդարացում իրականացնող համակարգը, ինչի չի փոխվել, որտեղ ոչ մեկը պատիժ չի գրել։ Սարի թաղ, Էլեկտրիկ Երևան, Մարտի 1, Խորենացի, որն եք ուզում էլի նորից ասեմ, տարիներով, տասնամյակներով մարդկանց 96 թվի հայտ միտինգը սկսեք այն հին ժամանակներից, որևէ ոստիկան լուրջ պատասխանատվություն, որևէ քննիչ գործը կոչելու համար, որևէ դատախազ չվերահսկելու համար, որևէ դատավորի պարտականություն չկատարելու համար պատասխանատվություն չի ենթարկվել այս ամեն ինչի համար։ Մենք մտել ենք դատարաններում, բողոքարկել ենք ապօրինի գործողությունները ոստիկանության, բոլորը կոչվել են, դատախազությանն է դրան մասնակցել, ՀԿՑ-ն է դրան մասնակցել, դատարաններն են դրան մասնակցել, որևէ ոստիկան լուրջ պատիժ չի կրել մինչև այսօր ու չեն էլ կրելու, ոնց հասկանում են, որովհետև նոր իշխանությունները ևս տրամադրված են մի այլ տեսակի թավշելու բոլոր այդ համակարգերը, գեներալների պագոններ նվիրելու։ Բայց երեք հայտարարություն եղավ, որ ոստիկաններ կան, որոնք աշխատանքից ազատվել են, ոստիկաններ կան, որ նկատողություն են տրվել։ Ման ջան, եթե նկարներ կան, լուսանկարներ կան, որտեղ քաղաքացիները, նախ ուզում եմ ճիշտ հասկանան, էլի, այն քաղաքացին, որը ձեռքա բարձացրել ու վնաս է հասցրել ոստիկանին, ամենախիստ պատիժը պետք է ստանա։ Դա քննարկման ենթական չէ, հերիք եղավ, ինչքան սարքին են խաղալի ոստիկաններին։ Բայց մյուս կողմից, եկեք ճիշտ ազնիվ լինենք, էլի, մենք ունենք իրավիճակ, որտեղ ոստիկանը տարիներ, տասնամյակներ շարունակ, ոստիկանը որևէ պատասխանատվություն, բացի տենց մանր մունը, ի՞նչ է նշանակում գործից հեռացվելը, գործից չի հեռացվել, ինքը հանցագործն է կատարել։ Եթե մարդուն այն վիճակ են հասցրել, որ մարդը ամբողջությամբ սենց կապտուկների մեջ, հա, անունլվիկ վիճակում է, թող չասեն, որ դա բանը հատուկ ոնց է կոչում, ձեռնա, ինչ-որ միջոցներ են ձեռնարկում, հա, այդ սոցիալնի դրիժենի,
ձեռը օլորելուց աչքի տակ ու գլուխս էս չի կապտում։ Մարդու գլուխը տա չէին դերից կա չեն դնում։ Դիտի հարաբերականությունը որտեղից էին հայտնվել այդ քարերը։ Տպավորությունը այնպեսին է, որ այդ քարերը կարծես թե նախապես կա մի հատ տեսանյութ, որտեղ ակնհայտորեն երևում է, թե ինչպես են գալի մի խումբ մարդիկ, ովքեր բաժանում են փայտեր։ Դա համերգերը, նո հա, նպավորություններ, որ ինչ-որ, ասենք, չգիտեմ չէ բանի, կոտ հա կամ պատրաստված փայտի, դա ակնհայտը։ Այսինքն այդ մարդկանց միանշանակ պետք է այդ հավաքել ու լրջագույն պատասխանության ենթարկել, բայց դա պիտի լինի համաչափ։ Հերիքա ինչքան, նորից եմ ասում, ես չեմ արդարացնում ցուցարարների, այո, նրանք իրավունք ունեն հավաքներ անելու, խաղաղ հավաքներ անելու, իրենք իրավունք ունեն այնպես պահանջները ներկայացնելու, դա միանշանակ է։ Իրենք իրավունք ունեն նաև սոցիալական հարցեր բարձրացնելու, բայց դա չի նշանակում բնա, որ իրենք հնարավորություն իրավունք ունենան անել օրենքից դուրս գործողություններ, որի արդյունքում մենք տեսանք, որ ոստիկանները հայտնվել են հիվանդանում, դա իհարկե անթույլատրելի է։ Միացողուն գործընկեր երևի առանձին գործերով արա լսենք ձեզ, քանի հոգու գործ եք այսօր ադրության փաստորեն պաշտպանում։ Կներեք ուշացման համար, նոր քնճական բաժնից եմ գալիս, իրականացնում եմ երեք անձի պաշտպանությունը, նույն Իջևանի դեպքերի հետ է կապված, հարուցվել է քրեական գործ 2053-րդ մասի, 4-րդ մասի 316 հատվածով, ոստիկանի նկատմամբ բռնության մեղադրանքով, սակայն ցավալին այն է, որ ինչպես անվահայտ իրականացող մարմինը նորից ընտրովի արտարադրության արդյունքում է այդ որոշումները իրականացրել, ձերբակալման ոչ իրավաչափ լինելու հանգամանքն են բողոքարկում, և այս մարդիկ, ում որ շահերն եմ ներկայացնում, դա Իջևանի քրեական հետախուզության բաժնում խոշտանգված Ժորա Սիմոնյանի հարազատներն են նախկինում 2 տարի առաջ դեպքով, և այն անձանց դեմ խոշտանգման գործով իմ պաշտպանյալի հարազատները ցուցմունք են տվել, այսօր նույն այդ բաժնի ոստիկանները մատնանշում են նրանց որպես խուլիգանություն կատարող անձինք, բայց այնտեղ ոչ տեսանյութ կա, ոչ ստերության այն տուժողը կա, որին որ հարվածել են կամ իբր խուլիգանական գործողությունները կատարվել, ըստ էության որևէ հիմք չկա այդ անձան ծանազատության մեջ պահել, թվով 13 անձ են դեռ ձերբակալվածի կարգավիճակում են, դեռ մեղադրյալ որպես այդպիսին չի ներգրավված, սակայն ինչպես Տիգին Կարապետյան նշվեց, միանշանակ այն անձին, ովքեր որ հակաօրինական գործողություններ են կատարել, պետք է օրենքով նախատեսված կարգով ենթարկվեն քրեական պատասխանատվության, սակայն այն անձին, ովքեր որ կարող է պատահականությամբ այնտեղ են հայտնվել, և ինչ-ինչ միջոցներով քննարկել են խաղաղ ցույցի, բայց հետագայում հավաքը խաղաղ չի եղել, պետք է տարանջատեն, բոլորին առանձնացնեն, և բոլորի գործողություններին տան իրավական գնահատական չի կարող այն անձինք, ովքեր որ այնտեղ հայտնվել են ինչ-ինչ պատճառով, նրանց նույնպես ձերբակալեն և հետագայում կալանավորեն, և սա կարելի ասել հեղափոխությունից հետո մենք ուզում էինք այն իրավական պետություն ունենա, որտեղ որ մեկ անձի ցուցմունքով ոնց կարելի է մի ոստիկանի ցուցմունքով, այն դեպքում, երբ որ այդ ընտանիքի հետ այդ ոստիկանը ունի ճշնամական հարաբերություն, այդ ոստիկանի միայն ցուցմունքով անձին կալանավորեն։ Այսինքն առիթ օգտագործել են այդ տղային մոլը։ Հիմնականում մենք գտնում ենք, որ սա հետապնդում է, ինչ հաշվեհարդար է։ Այո, հաշվեհարդար է, փաստերը ներկայացված է, քանի որ դատարանում իմ Իջևան մեր քաղաքում դատական նիստի ժամանակ նույն այդ ոստիկանը ցուցմունք է տվել բանելի, որ խոշտանգում չի տեղի ունեցել, Ժորա Սիմոնյանի գործով է, Գերասիմ Մարտանյանն է մեղադրյալի ատորին եղել, և հետագայում դատանը արտարացրել է, սակայն այդ ոստիկանները պնդում են, որ խոշտանգում չի եղել, բայց Ժորա Սիմոնյանի մարմնի վրա եղել են վնասվածքներ, այդ վնասվածքները ֆիքսված է, և ըստ էության գտնում են, որ այս ընտանիքի նկատմամբ նման մեղադրանք առաջար, որպես կասկածյալ մեջ գրավել և մեղադրյալի ատորին հետագայում կարող է հայտնվել, ըստ էության մի ոստիկանի ցուցմունքով որ եղել, որ հետագայում նրանց հետ քրեական գործով առնչություն է ունեցել։ Իսկ որտեղ է եղել Ժորան ավին։ Ժորան ընդհանրապես չի բանեղած, իր ընտանիքի անդամներն են, հորը
եւ երկու եղբայրներին էին բերման են տարգե, չէ, ժողովրդի տանը չի մասնակցել։ Տանը թե ինքը տանն է եղել, իրան մեղադրյալը չկա, ինքը ծերպակալված չէ, իր եղբայրը եւ հայրն է բերման են տարգվել եւ մեղադրյալի հետագայում փոր եւ երկու նկատմամբ ստորագրությունը կիրառել, իսկ մի երկու նկատմամբ ծերպակալում։ Մեկը ծերպակալած է, հա, ձեր արդեն։ Հայրեր եւ երկու եղբայրներ մասնակցել են։ Չեն մասնակցել, գնացել են, նրանք Իջևանի գյուղերից է ապրում, գնացել էին քաղաք առևտուր անելու եւ այդ ծանան մեջ են ընկել, մեքենաների դուրս են եկել, տեսնեն թե այնտեղ ինչ է կատարվում եւ ըստ էության նրանք կանգնած են եղել եւ նայել են զուտ։ Եվ սակայն, քանի որ բոլորը ումոր նրանք տեսել են այնտեղ կազմակերպման, բոլորին բերման են ենթարկել ոստիկանության բաժին։ Եվ ըստ էության ոչ եկել են, տարել են, ոչ կոչումն են ներկայացրել ոստիկանները, ոչ իրավական հիմքերը, վեճերի վարչությունում, նոր այս բերման ենթարկող անձին իմացել են, թե ինչի համար են նրանք բերվել բաժին։ Այդ դեպքից հետո երկու ժամ այնտեղ տեսել են, որ հնարավոր չի առաջ գնալ, նրանք հետ են վերադարձել տուն։ Առավոտյան ժամը 5-ից 6-ի կողմերը նոր նրանց ծրպակալ եկել բերման ենթարկել ոստիկանություն։ Այսինքն այդ հավաքված խմբի մեջ ինչպես են իմանում ում ետևից գնալ։ Շատ պարզ, որովհետև ռեգիոններում մի քիչ ուրիշ է։ Երևանում, մենք Երևանում ենք շատերս իրար ճանաչում։ Այն մարդիկ, ովքեր ակտիվ մասնակցում են միտինգների, ինչ որ իրադարձությունների, իրավապաշտպանների, ակտիվիստները, շատ հանգիստ մենք բոլոր ոստիկանները հետ դեմքով գիտենք, մարտիկանում անոնով գիտենք, մարտիկանում հերապեսի համաները կարող են ունենալ, հասկանու՞մ եք։ Իսկ ռեգիոնը շատ ավելի փոքր է։ Ռեգիոնում իհարկե բոլորը գիտեն, ու բոլորը կարող են օգտագործել այդ շանսը, ոնց որ կոնկրետ դեպքում։ Ակնհայտ է, որ այս մարտիկ եթե մասնակից չեն եղել, ակտիվ գործողություններ չեն արել, եւ դրա ապացույցը չկա, ու ասում են օպերատիվ հետախուզական, ի՞նչ օպերատիվ հետախուզական։ Եթե չկան կոնկրետ հիմք, օպերատիվ հետախուզականը գիտեք որնա, որ կոնկրետ տվյալներ են հավաքվում, արդեն կոնկրետ ապացույցներ կան, որ այ տեսեք այս վիդեոն կա, այս վիդեոյում ես քարով հարվածում եմ Արագյուզյանին, կամ փայտով հարվածում եմ, կամ ինչ գործողություն եմ ակտիվանում։ Եթե չկա այս ամեն ինչը, ի՞նչ օպերատիվ հետախուզական, որ ի՞նչ տարանեք այդ մարդկանց, որ ի՞նչ անեք, ակնհայտ է, որ այստեղ այլ խնդիր, քան ուրիշ խնդրություն լինի չի կարող։ Ոնտամ, հա, լավ։ Նու կոնկրետ դեպքի մասին է խոսքը, մնացած դեպքերում իհարկե կարող են լինել եւ ապացույցներ։ Լրագրողը ճշտում Սիմոնյանից հիմա ովքեր են բերման ենթարկված։ Հայրն է բերման, Գերասիմ Սիմոնյանը բերման ենթարկվել, Վարամ Սիմոնյանը եւ իրենց եղբայրը, հայրն ու եղբայրը ազատ է, արձակվել ստորագրությունը կիրառվել, իսկ Վարամ Սիմոնյանը ծերպակալվածի կարգավիճակում է հիմա, բայց մենք նույն ես դատանին ես էր հայտարարեցի, ասեցի բերեք, օրինակ եթե հայտնում եք, որ ասենք ոսը հայոյել է, ագրեսիվ վարկարկից է դրսևորում, բերեք ապացույցը, նույն այն ոստիկանին բերեք, որ այդ ագրեսիվ վարկարկցի հետևանքով դժող է եղել, չկա ոչ մի բան։ Միայն ոստիկանը մատնանշում է, ասում է իրանք էին ագրեսիվ բաղակ դրսևորել, այն ոստիկանը, որ ճանաչել է այդ ընտանիքին, Եվ ու ընկերոջը, փաստորեն ընկերոջը քրական հետապնդման են ենթարկել ժամանակին խոշտանգին։ Այսինքն ուզում են ասել, որ բան որևէ մեկը մարզերում չփորձի խոշտանգման մասին հայտարարել։ Եթե նման հայտարարություններ եղավ, քրեական հետապնդումներ եղավ, մենք մեկ է ձեզ մի օր հետապնդելու ենք ու քրեական պատասխանատվության ենք ենթարկել։ Իսկ մյուս երկու անձին ազատ են արձակված, բայց Կասկադյանի կարգավիճակում են, բայց պարզապես ստորագրությունը կիրառել։ Նրանք ընտանիքով գնացել են, իրանք առևտուրով են զբաղվում, առևտուրը անելու եւ պատահական հայտնվել են այդ չարաբաշխի։ Այսինքն ձեր մոտի այդ երեք գործերն էլ պատահական հայտնված մարդիկ են։ Նույն ընտանիքից են եղել եւ հայտնվել են մեքենայով այդ վայրում են հայտնվել ու հետակայում են գնացել են տեսնելու, թե ինչ է կատարել, նույնիսկ նրանք չեն հասկացել, թե այնտեղ ինչ է, փողոցը փակ, մտածել են, որ ինչ-որ վտար է տեղ ունեցել, դրա համար գնացել են, այնպես էլ չեն հասկացել, թե ինչ է կատարում, հետո կողքի վարորդներին հարցրել են, ասել են, ինչ-որ ցույցեր է տեղ ունենում, փողոցը փակված, դա է եղել վերջը։ Բացի այն երեքի շահերը, որոնց պաշտպանում եք դուք, կան էլի ձեր ուսումնասիրությունների արդյունքում մարդիկ, ովքեր կրկին պատահականության կամ առանց փաստի են ձերբակալվել։ Իմ մոտ նման փաստեր չկան, քանի որ ես երեք անձի պաշտպանություն եմ իրականացրել,
իսկ մնացածի մասով ես չեմ կարող ասել, նրանք առնչություն ունեն, թե չունեն դեպքի հետ կապված, ստերության պետք է վարդիրական սող մարմինը պարզի, չենք էլի փորձում վարդիրական սող մարմինի գործողությունները իրականացնել, հասկանալու արդյոք մեղադրանքը հիմնավոր է, թե չէ, բայց ակնհայտ է, իհարկե բան հասարակության որոշ խաղի անդամ ներկայացնելին ճիշտ չհասկանամ, բայց ես գտնում եմ որպես իրավապան, իրավապաշտպան, որ ցավոք սրտի այդտեղ խուլիգանության դեպք չկա. Կարող է լինի ոստիկաններ, քանի որ ըստ էության, ինչպես դիտի կարապետության դրույթը, այնտեղ քաղաքացիները եղել են փետերով, քարերով, միանշանակ դատապարտելի է, պետք է նրանք օրենքով նախատեսված ենթարկվեն քրեական պատասխանատվության, իսկ այն անձին, ովքեր որ զուտ եկել են հավաքին մասնակցելու և հետակայում այդ հավաքը վերածվել է զանգվածային անկարգությունների, միանշանակ պետք է վարակիրական սող մարմինի իրավական գնահատական տա։ Եթե կարողանաք ապացուցել զինվորի ընտանիքի անմեղությունը, հետամուտ լինելու է ոստիկանի կեցմածության համար պատճառը ոստիկացնել։ Իհարկե, միանշանակ, քանի որ նախկին իշխանությունների օրոք, ոնց որ ոստիկանները կարծես էին ցուցմունքային տալիս և մարդը կալանավորվում էր, ձերբակալվում էր, հետագայում նրանք արտարացվում էին, բայց որևէ մարդ թե քննի, թե այն որոշում կայացող դատավորը չէր քրեական պատասխանատվության կամ կարգապահական պատասխանատվության ենթարկելով, եթե մենք այսօր իրավական պետություն ունենք, միանշանակ պետք է տարատավոր պրակտիկան վերանա և ի վերջո պետք է գնահատական տրվի, թե ինչի միայն մեկ ոստիկանի ցուցմունքով պետք է մարդիկ ձերբակալվեն։ Տիկին Կարապետյան, ուզում եմ հետևյալ հարցը, քանի որ ինքներդ նշեցիք, որ ոլորտներում բազմաթիվ են խնդիրները, հին ռեժիմի մասին չեմ ուզում խոսել, բայց ամեն դեպքում այս պայքարնավտանգ իրավիճակները կարծես թե նրանք են ստեղծում, ի՞նչ դասեր պետք է քաղենք այս, քանի որ մեկ տարվա մեր հեղափոխությունից հետո նմանատիպ այս գրույցի ավարտով կարծես թե առաջի ողոքի ակցիաներ։ Ես համեմատելու համար ուզում եմ մի համեմատություն եմ տամ, ինչու է ինձ մոտ տենց վրդովմունք առաջացրել ոստիկանության գործողությունները։ Եթե հիշում եք, ընդամենը մեկ երկու կամ երկու ամիս առաջ Մալյան և այդ խումբը Սորսի ֆոնդի գրեսենյակի առաջ կատարում էր ակցիաներ։ Ես շատ լավ հիշում եմ, ինչքան ինձ վրդովեցնում էր, երբ որ այդ ցուցարար կոչվողները ուղղակի հարցակում էին ոստիկանների վրա ու իրենց կատակենը, հա, սադրում էին, ինչ որ ոնց է կոչում այդ ընշամարտի ինչ որ բաներ էին, հայկական ընշամարտի, ասում են, ժողովրդը հավաքվեցինք, դե գնացինք, եկեք հարցակենք նա։ Ու ոստիկանությունը առհասարակ ձեն չի հանել։ Հասկանում եք, ինձ մոտ այստեղ սկսում է անհանգստություն դնել։ Ինչու մի դեպքում ես չեմ կոչանում բոլորին ծեծել, ձերբակալել, կալանավորել, բայց ես չեմ կարողանում հասկանալ, ոնց է ստացվում, որ մի տեղ բռնություն է կիրառվում, նորից բռնություն է, նորից խոչընդոտում է, նորից կոչ էին անում դադարեցնել հավաքը, հա, այնտեղ ինչ որ ոժեղի գործողություններ չկատարել։ Ու ոստիկանության հրահանգներին չկատարող անձանց 316 հոդվածով ոչ մի բան չհարուցվեց, ոչ մի քրեական գործ չհարուցվեց, ոչ մի պատասխան չէ։ Հիմա ստեղ ես հասկանում եմ տարբերությունը, իհարկե ասում եմ, ստեղ նահանգներ կա, բայց կի կառանձնացնենք, հա, ասում եք, երկու դեպքում է հրահանգը չեն կատարել, երկու դեպքում է պետք է պատասխանություն կրեն։ Հիմա ինչ պիտի անեն, համենայն դեպս պատասխան Ա, արձակուրդ գնալու ժամանակ չէր, որովհետև բոլոր ոլորտներում, որտեղ որ խնդիրներ կան, ես փորձում եմ զանգարել, խոսել նոր իշխանությունները, դեր ասում եմ, որը մեկի համար գաղտնիք չի, հիմա ավելի երիտասարդ են, ավելի քաղաքասարակությունից, հա, մարդիկ կան շատ, փորձում ենք զանգարել, խոսել, հասկանալ, ինչ խնդիր կա այս ոլորտի հետ կապված, ասում ենք, նաև նշում են, որ կա օրենսդրական բացեր կան կադրերի խնդիրներ, որոնք տեղում նախկինից մնացած կադրերն են, որոնք փորձում են սաբատաժանել, սա այն է, ինչի մասին մենք խոսել ենք անցած տարի դեռ, ասենք մեկ տարի շարունակ, և այս երկու հարցերը մինչև այսօր լուծում չեն ստանում, այս երկու հարցերը մինչև այսօր մնացել են օդի մեջ կախված, ու ամենաբարձր պաշտոններում մենք շարունակում ենք տեսնել նոր նշանակումներ, շարունակում ենք տեսնել այն նույն մարդկանց, ովքեր որ նախկինին ծառայել են սենց անմնացող նախորդանցավոր ռեժիմներին, հասկանում եք, չի կարող չփոխվել։ Եվ օրենսդրական բացերը, որոնք կան, ու հիմա մենք այսօր ունենք ազգային ժողով, որը գնացել է օդկուսկ։ Գիտեք, ես էլ եմ ուզում գնամ օդկուսկ, բայց ես ժամանակ չունեմ գնալու օդկուսկ, որտեղ ես հասկանում եմ, որ այն բոլոր խնդիրները, որոնք մենք լուծում ենք այսօր, հնարավոր չի հետաձգել վաղվա, որտեղ այդ ամեն օրվա աշխատանքի արդյունքում կոնկրետ մարդու կյանքի հարցալուծում։ Հա, մի ամբողջ պետության պատասխանատվությունը, հա, ապագայի պատասխանությունը դրված է այսօր պարլամենտի վրա։ Սահմանադրական դատարանում խնդիր ունենք, լիտեսիք ինչ են անում։ Սահմանադրական դատարաններում խնդիրներ ունենք,
սոցապում ունենք առողջապահ, բոլոր տեղերի ունենք, մարդիկ գնացել են օտպուս, դա դու գործ ունեք կանել, ժողովուրդ որ գնացել էիք օտպուս։ Մի խոսքով անհրաժեշտ է նորեզրական փոփոխություններ, անհրաժեշտ է լրջանալ, իսկապես լրջանալ, եւ անհրաժեշտ է կադրային փոփոխություն։ Չի լինելու առաջընթաց, քանի դեռ բարձրագույն պաշտոններում շարունակում են մնալ այն հանցավոր ռեժիմի թափթփուկները, որոնք պատասխանության չեն ենթարկում։ Ժողովուրդ միջև չի ենթարկեք պատասխանատվության իրենց գործողությունների համար, ոչ մեկ տեղը չի վերընդնելու, չի ինքնուրույն ասֆալտին չի փրվելու, պատերին չի ծեփվելու, պետք է կոնկրետ օրենքի սահմաններում պատիժ նշանակել նրանց, ովքեր խախտում են օրենքը։ Ու մենակ ցուցարարներն դա չի վերաբերում։ Եվ գուցե թե հենց պատիժը, հենց ձեր ասած այդ 40 միլիոն տարեկան զրկելնա, չէ, միայն զրկելը չի։ Կոնկրետ չի կարող 40 միլիոն դոլարի աբարոտ լինի, ու անորից եմ ասում, Մարս պետը կուրսի չլինի, Միլ պետը կուրսի չլինի, Դատա Խազերիգյանանի կուրսի չլինի, հնարավոր չի, եթե կուրսի չեն, ուրեմն իրանք իրանց տեղում չեն, եթե իրանք տեղում չեն, բարի ճանապարհ ձեզ բոլորին, եթե իմացել են, ուրեմն մասնակից են եղել, ուրեմն հանցագից են եղել, ուրեմն բարի ճանապարհ դեպի Վարդաշեն, քրեակատարողական հիմնար։ Շեցիք ձեր խոսքում նախորդ իշխանություններից մնացած կադրերի եւ այլնի մասին, շատ քաղաքական հատկապես սոցիալական դիտում խոսում են, որ սա պատրաստված է, կանխամտածված է գործողությունը, իջեվանի հարց դեպքերը, սաբոտաժը, ոմանք տարատեսակ մեկնությունային դիտից դուք դիտին կարողացած ինչ եք տեսնում, կա ընդհանրապես տեսանես կոնկրետ ծառայելու համար տեսեք, ինձ համար ակնհայտ է, որ ցույցի են դուրս եկել ոչ թե այդ հեղինակությունները, այդ մաֆիայի պարագլուխները, այլ դուրս են եկել փողոց ուղղակի մարդիկ, այն ծառահատները, հա, ենթադրում եմ։ Ենթադրում եմ, որ իրենք խոստացված 8-ից 15,000 դրամը իրանց ձեռնտու չի, որտեղ ենթադրում եմ, որ իրենք ավելի շատ են աշխատում, որտեղ կներեք 15,000 դրամ օրեկան ես չեմ աշխատում։ Ես դες ազնվորեն ասեմ, հա, ես 10,000-ի համաձայն չեմ։ Նույնիսկ 10,000 իրանք համաձայն չեն, հա։ Ու սա նշանակում է, որ իրանք հնարավորա որ հրահարել են, իրենք իրենց շահերնել են պաշտպանում, ես հասկանում եմ, որտեղ իրանք ավելի շատ փողից են կտրվում, բայց այն, որ այս բիզնեսը կազմակերպած է եղել, դա որևէ մեկի համար գաղտնիք չի։ Եվ Սևանի ձուկն ա եղել կազմակերպած մաֆիայի շրջանակներում, եւ անտառահատումն ա եղել մաֆիայի շրջանակներում, եւ որոշ հանքարդյունաբերության որոշ ոլորտներ են եղել մաֆիայի բարձր հովանուներ, այսինքն մաֆիան շատ բան ասել ա էլի, որտեղ մեր իշխանությունները մաֆիայից պակաս չէին, ինքը տենց մաֆիոս կրիմինալ գրուպիրովկեք չէ, նախկինի մասին ա խոսքը, բնականաբար նախկինի մասին ա խոսքը, բայց այդ նախկինից այնքան մարդ ա մնացել, Ղարաբյան ջան, որ տարբերակ չկա, հասկանում ես, այն հնարավոր չի արդեն բաժանել, նոր իշխանությունը, նոր հեղափոխությունից հետո նոր իշխանությունները շատ վատ վիճակի մեջ են դրել իրենք իրանց, որովհետև հիմա, եթե մենք նախկինում գիտենք, այն կողմը հանցավոր ռեժիմն ա, հանցագործ կրիմինալ երկիրը քանդող իշխանությունն ա, այս կողմը ժողովուրդն ա, հիմա ամեն ինչ խառնվել ա իրար, հիմա մենք չենք կարողանում մեղադրանք առաջադրել, օրինակ ես ազնվորեն այս պահի դրությամբ որևէ կասկած չունեմ, որ Նիկոլ Փաշինյանին կարելի է մեղադրել, օրինակ, կոռուպցիայի մեջ։ Ես համոզված եմ, որ այդպես չի։ Ներքին համոզմունք ունեմ, ինֆորմացիա ունեմ, բայց ես չեմ կարող ասել տարբեր համակարգերի վերաբերյալ, որովհետև այն ինչ որ կատարվում է այս համակարգերում, այն հին հանցավորի թեթև ձեռով մասնակցությամբ, ինձ հիմք է տալի ենթադրել, որ կա կառուցիա եւ շատ մեծ ծավալների կա կառուցիա։ Այնպես որ շատ նոր իշխանություններ իսկապես լուրջ մտածելու տեղ ունեն, իրանք վարքաբեկում են իրանց, այն որ ասում են մենք ունենք լավ կադրեր, պրոֆեսիոնալ կադրեր օգտագործում ենք այդ պրոֆեսիոնալ կադրերին, ժորդյան, պրոֆեսիոնալ կադրը դուք վարքաբեկում եք ինքներդ ձեզ, դուք վարքաբեկում եք հեղափոխությունը ու իմ խորին համոզմամբ այդ նախկին ուժերը ուղղակի մնալով իշխանության մեջ իրանք ուղղակի կործանման են տանում հեղափոխությունը, ես շատ ափսոսում եմ, որովհետև եթե մեր սիրելի գործընկերները, մեր լավ ընկերները, ովքեր իշխանությունն են, իրանք պրոստը գործից կհանեն կամ ինչ-որ թեթև բան կլինի, այս ժողովրդին պրոստը, չգիտեմ, եթե հեղափոխությունը տապալվեց, այս ժողովրդին պրոստը, չգիտեմ, վարելու են փողոցում, այսպես մի ահավոր բան ա լինելու, չի ներվելու ժողովրդին հեղափոխությունը, եթե հանկարծ հետ վերադարձավ հին իշխանությունները, այնպես որ մենք բոլորս շատ անելիք ունենք։ Ի վերջո մի բան եմ ես ավելացնեմ, ոստիկանական համակարգի հետ կապված, մենք տեսանք, որ ոստիկանությունը ցույց է տալիս, որ միայն ոստիկաններն են դուժե, բայց մենք տեսանյութերով ֆակտորում տեսանք, թե մի քաղաքացի կար, թե ինչ ձևով ծեծված էր,
եւ տարբեր լրատվականներով քաղաքացիները խոսում են, թե ոստիկանները ոնց են մտել, ոնց են երեխաների ներկայացան փորձել հարազատներին բեմային ընտրել, հաշմանդամություն ունեցող անձին բեմային ընտրել, եւ ես շատ պետք է հասկանալ, թե ոստիկանությունը արդյոք ղեկավարվում է օրենքով եւ համաչափության սկզբունքներով։ Միանշանակ չեն կարող ասել, որ նախկին իշխանությունների ժամանակ ոստիկանությունը բիրտուժ է կիրառում, ծեծուճարտ է տեղ ունենում, բայց ըստ էության այն նախկին իշխանության ոստիկաններն են, նույն կարմիր բերետավորները, նրանք սովոր են նման ձևով մարդկանց բեմային ենթարկեն ու ուժի գործադրման գործողություններ կատարեն։ Արդյոք իմ մոտ հարցը, իհարկե ես տեղյակ չեմ, արդյոք ոստիկանությունը փորձել է ոչ թե գնան քաշքշեն հողոց բացելու համար, այլ փորձեն բանակցեն, բանակցությունների արդյունքում այդ պայտունավտանգ իրավիճակը հանդարտացնելու կամ ինչ-որ գործողություններ անեն, որ ամեն ինչ այս հարվածները, քարերով բռնությունները տեղի չունենա։ Եվ իմ մոտ մտավախություններն են, որ նույն են նախկին, որ ասում են հիմա ոստիկանությունը փոխվել է, ես շատ կուզեմ, որ իրականում փոխված լիներ եւ այս դեպքերը տեղի չունենային, քանի որ ըստ էության ոստիկանությունը նախկին իշխանության աշխատակիցներն են, որոնք որ սովոր են այդ բռնությանը եւ ոչ համաչափ ուժի գործադրմանը, որը նաեւ տեղի ունեցավ այս օրերին, բայց միանշանակ մեր դիշպորոշումը այն է, որ մենք ուզում ոչ մեկին մենք չենք քննադատում, այլ ուզում ենք, որ ինչպես ոստիկանության այն պաշտոնատար անձին, ովքեր ոչ համաչափ ուժ են կիրառել, նաև նրանց քրեական պատասխանատվության հարցը առաջ կա, որովհետև տարիներ շարունակ նման դեպքերի ժամանակ ոստիկանությունը հայտնվում է տուժողի ատորին, իսկ մեղադրյալները, հավաքի մասնակիցները հայտնվում են մեղադրյալի ատորին, եթե մենք իրավական պետությունում ենք, եւ դա ես համոզված եմ, որ դա այդպես է, իսկապես մենք պետք է երկու կողմանի քննություն տարվի, ինչպես ոստիկանների նկատմամբ բռնություն կիրառողները, այնպես էլ քաղաքացիների նկատմամբ բռնություն կիրառողները պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության, եւ այդ անպատժելության մթնոլորտը պետք է վերանա, եւ մենք հասկանանք, որ ոչ միայն քաղաքացին է պաշտում, այլ նաեւ պաշտոնատար անձը, ով որ հիազորությունները անցել է։ Այսինքն, պարոն Ղարագյուզյան, այսօրվա մեր ասուլիսի նպատակը նա է, որ այս անգամ գոնե օբյեկտիվ լինեն, որոշ ոստիկաններ, եթե ենթարկվեն պատասխանատվության, նմանատիպ ակցիաներ լինելու դեպքում արդեն գոնե, այսինքն այստեղ խնդիրը այն է, որ այն տարիներ շարունակվող կուտակվող անպատժելիությունը, այն անվստահությունը ոստիկանների նկատմամբ, միանշանակ ոստիկանները պետք է փորձեն իրենց գործողություններով չտանեն նրան, որ ինչ-որ բախումներ կամ գործողություններ լինի, և քաղաքացիներն էլ միաժամանակ պետք է չմտնեն, չպրնկվեն այդ պահի տակ, գործողություններ անեն, որ այդ դեպքերը անցնի, հետո փոշմանեն իրենց գործողությունների համար, և միանշանակ այն անձին, ովքեր որ ոստիկաններին հարվածել են, ոստիկանների նկատմամբ բռնություն կիրառվել, միանշանակ օրենքի շրջանակներում պետք է հետաքննություն լինի, իսկ այն քաղաքացիները, որոնք որ պարզապես ինչ-ինչ դեպքերից ելնելով ընդեղ են հայտնվել, պետք չի թիվ ցույց տալու համար քննչական կոմիտեն նրանց նկատմամբ անհիմն խուլիգանության մեղադրքով և մի ոստիկանի ցուցմունքով մարդկանց կալանավորի և հետակայում է քրեական հետապնդման ենթարկվի։ Ես միշտ դրանք եմ, ոստիկաններին հերիքա դեմ տակ առանց սաղավարտների, առանց հատուկ պաշտպանության միջոցների, հերիքա ձեռ առնեք այդ մարդկանց, իրանք կատարում են իրանք կարևոր ֆունկցիան ու խնդրում են իրանք վերաբերյալ ավելի լուրջ մոտեցումներ։ Եթե լրագրողները այլ հարցեր չունեն, հետևից ես միշտ այն ամենաառաջի կանգնող եւ չպաշտպանված ոստիկաններն են դուժում, իսկ այն պաշտոնատար անձին կանգնում են այդ ոստիկանների հետևը, որ ինչ լինի, այն ամենաթույլ եւ չպաշտպանված ոստիկանները դուժեն, ի վերջո մենք պետք է հասկանանք, որ նաեւ ոստիկանները պետք է այս երկրում պաշտպանված լինեն, ու մենք պատրաստ ենք նաեւ ոստիկանների շահերը պաշտպանելու, եթե ինչ-որ մեկը մեզ կտիմի ու մեր կարիքը կունենա, մենք ինչի որ միայն ոստիկաններին քննադատում ենք, միակողմանի պետք է միակողմանի չլինի, այլ պետք է իսկապես մենք հասնենք նրան, որ փոփոխություններ ունենան ոստիկանական համակարգում, եւ ի վերջո նաեւ քաղաքացիների իրավակի տակության բարձրացումը, որ ծառահատումով ոչ մի բան չի լուծվում, ի վերջո դա մեր պետությունն է, որը մեր պետք է պետությունը պաշտպանի։
Իգինք Հարապետյան զգուցե պետք է նաև ցուցարարներին հորդորել այս առիթը օգտագործելու։ Դուք ասում եք, որ դրանք մաֆիայի պարագլուխները չէին այնտեղ այդ ցույցերին հավաքված, այլ մանր աշխատողները, որոնք հենց դարձան այդ թակարդում, կարծես թե իրողություն։ Ես ենթադրում եմ, ես վերլուծում եմ այն ինչ որ ասվում է, ես վերլուծում եմ 40 միլիոն բնապահպանության նախարարը ասած 40 միլիոն դոլարի շրջանառությունը տարվա կտրվածքով, հասկանում եմ, որ այս մարդիկ եթե իրանք պարզապես ծառահատները իրենք 40 միլիոնի տերը չեն հաստատ, իսկ ցուցարարներին ուղղակի պետք է հորդորեմ, ես նայեցի օրինակ Մասպետը հայտարարել է, որ 8-15,000 դրամ 200 աշխատատեղ շատ ներողություն, ասում 8-15,000 դրամ դա քիչ, ես հասկանում եմ, որ դա բարեկեցիկ կյանքով ապրելու հնարավորություն ձեզ չի տալու, բայց 8-15,000 դրամը թույլ է տալու, որպեսզի դուք ունենաք ինչ-որ մի մշտական եկամուտի աղբյուր և հնարավորություն ունենաք զբաղվել նաև ինչ-որ էլի գյուղին համապատասխան, այս չգիտեմ ինչ հնարավորություններ ունի Իջևանը, կարծես թե բավականին լավ ռեգիոն է։ Կամ հայտարարեմ, որ գողություն են անելու, որ այսուհետ իրենց երեխաներին պահեն։ Այդպիսի հայտարարություններ անել պետք չի, գիտեք ինչ ասում, Երևանում էլ ենք, բոլոր տեղերում ենք, բոլոր ռեգիոններում, այնպես չի, որ մենք բոլորիս աշխատանքը նվիրում ենք, մենք բոլորս մեր ամեն մեկս մեր աշխատանքի համար չարչարվում ենք, փնտրում ենք, ման ենք գալի, գտնում ենք, այո, պայքարում ենք, այո, օրա լինում, որ մենք էլ մեր այն տպավորությունը ստեղծում, որ մենք ասած տակտերներս նստած խոսում ենք, հա, այստեղից, բայց իրականում հաստատ համոզված եղեք, որ Երևանում ապրողները շատ անգամ շատ ավելի վատ վիճակում են հայտնվում, քան ռեգիոնում ապրողները, որտեղ իրանք նվազագույն գոնե իրանք այգից, իրանք այդ ակարդից օգտվելու հնարավորություն են, Երևանցին ինչ անի, կվարտերայի դուրս գա, ինչ անի, որտեղ է փող աշխատի։ Ընդ որում ականատեսները ասում են, որ այնտեղ եղել են հանգանոց ջիպերով եկած ցուցարարներ, դե ես ենթադրում եմ, որ դա հենց այդ նիզակոմն աբարոտ, հա, ապորինի շրջանառության մասին է խոսքը, որ շատ ավելի շատ փող ա բերել իրանք, քան այդ 15,000 ուտիս 15 օֆիցիալն աշխատելը, այնպես որ ես իրանք էլ խորհուրդ կտամ, Ժորջան, անտառը չի հատվել, դա քննարկումը ենթակա չի, որովհետև այդ անտառը շատ ներողություն ձեր սեփականությունը չի, մենակ Իջևանցունը չի, թող չնեղանա, անտառը բոլորինն է, Սևանը բոլորինն է, հա, Երևանի, բայց մի հատ էլ հարցում եմ, էլի հատ էլ հարցում եմ, այդ որ Իջևանի անտառները կտրտեցին, սրտնեղվել է վարչապետը, բայց չի սրտնեղվել, որ Երևանի կենտրոնում մոնումենտի այդ լանջերին տներ են ծառեր են կտրտել ու դղյակներ են սարքել, բայց մեկը չկա հարցնի, այս անտառը կտրել ով է թույլ տվել, որ այս անտառը կտրել, այս ապորինի շինությունները ով է թույլ տվել սեղ սարքել, դրան թույլ տվությունը, բայց իհարկե հետին թվով էլ, Ժորջան, չի կարելի, միչև դուք չպարժեք նախկիններին, ներկաները, խելքները, գլուխները չեն հավաքելու, ու դուրս գալ հրապարակ հորդոր անիփա, վարչապետը խելքները, գլուխները հավաքեք, չի աշխատելու, պրոստը չի աշխատելու, եթե դուք չպարժեք նրանց, ովքեր կարելի են հանցագործուներ։ Մոնումենտի այն ոնց էր անում, Մայր Հայաստանի արձանի տակ կտրած հատվածում, հա, ծառերի կտրած հատվածում կանգնած է լիսկայի տունը, որը մինչև այս վերջերս օրինականացված չի եղել, նոր է օրինականացել, բայց մենք չենք հարցրել, ինչա, Սուրիկ Խաչատրյան, քեզ այսքան փող որտեղից, որ դուք դղյակ ես սարքի, քեզ ով է թույլ տվել, ու այդ պաշտոնյային կանչեն է թույլ տվողին, մի հատ ասում է պորտը տեղը դնեն, մի հատ ասֆալտին ծեփեն, պատին ծեփեն, բա չեք գնացել նայ մոնումենտի դվածը, մեկը մուկի տուննա, մեկը ձուկի տուննա, մեկը չգիտես ում տուննա, բա գնացեք մի հատ հարցրեք, այս ծառը ով է ձեզ թողել կտրել, պաշտոնյա հլի մի հատ արյա, դու ով ես, որ այդ ծառը թույլ ես տվել կտրել, այդ տունը, որ սարքել ես, ու ի՞նչ փողերով ես սարքել, բա ասես թավշելով ու՞ր եք գնալու, բա իհարկե մաֆիան օգտագործելա, բա իհարկե, ես հարցազրույցից մեկում ասել եմ, նախորդ իշխանությունները իրանք հանցավոր են ու իրանք ոչինչով չեն խորշելու, ոչինչով չեն խորշելու, իրանք անելու են, ես որ Սևանը սկսեցի սպիտակել, անկեղծացած մի պահ մտածեցի, որ դա էլ կարող է դավադրության ինչ-որ մի բան լինի, հա, ինչ-որ գործողություններ անել, որտեղ իրանք կորցնելու բան ունեն, հասկանում եք, իրանք փող ունեն կորցնելու, պաշտոն ունեն, ազատություն ունեն կորցնելու, չնայած ոնց հասկանում, այդքան էլ չեմ պատասխանում, այն դարբերու ցանկություն չկա, այսօր չեն կորցնի այդ ամենը, ինչը վաղն են կորցնելու, իրանք պիտի պատասխանության ենթարկվեն, ու իրանք ոչինչի առած չեն կանելու, իրանք ոչինչով չեն խորշելու, իրանք անելու են, ես չեմ զարմանա, եթե անգամ, չգիտեմ, տերորիստական ինչ-որ գործողություններ անեն, ոչ մի բանի վրա չեմ զարմանելու, քանի մենք թավշում ենք ու իրանք պատասխանության չենք ենթարկում, ամեն ինչ կարող եք սպասել նախորդ հանցավոր ռեժիմից։ Եթե լրագրողները այլ հարցեր չունեն, հետևեն զարգացումներին, հարկ լինելու դեպքում ևս մեզ անգամ կհանդիպենք և արդեն ձեր նոր ունեցած տամփաստերը կամ ինչ գիտեմ ինչ իրադարձություններ կլինեն, կտեղեկացնենք լրատվամիջոցներին։ Շնորհակալություն։